Բարև ձեզ, դուք դիտում եք Հարապարակ TV-ն, ես Հայկա Ալոյանն եմ։ Այսօր զրուցելու ենք Հայակ Վ նախաձեռնության խորհրդի անդամ Մենուա Սողոմոնյանի հետ։ Բարոս Սողոմոնյան, շնորհակալություն եմ ցանկալի։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ իրոք Հայկա դրա վիրելու համար։ Մեր զրույցը, քանի որ դուք մասնագիտությամբ նաև միջազգայնակետ եք եւ քաղաքագետ եք, հակակամ բնույթ աբանեք, եկեք սկսենք Հայաստանի շուրջ ծավալվող աշխարհակ քաղաքական իրողություններից որը նաև Հայաստանի հետ կապ ունի։ Նիկոլ Փաշինյանը վերջին անգամ Մոսկվայում էր, Մոսկվայում իր այցից հետո, իհարկե, որևէ բարձրագույն հայտարարություններ եւ այլն չանչեցին, բայց բավականին հետաքրքիր գործընթացներ, հետաքրքիր նաև մտահոգիչ կորտեր աշխատանքներ են տեղի ունենալու։ Այս հետաքրքիրը մտահոգիչ։ Ընկوزենայի անդրադառնալ Ալիևի վերջին հայտարարությաննա՝ ի հակադրություն Փաշինյանի հայտարարեց, որ չի պատրաստվում Համաձայնության եկած կետերի շուրջ համաձայնագիրը ծSTORԱԳՐԵԼ կամ որևէ պայմանագիրը ծSTORԱԳՐԵԼ, եւ այդ պայմանագիրը ծSTORԱԳՐՎԻ միայն այն ժամանակ, երբ ոլոր կետերի շուրջ համաձայնություն ձեռք բերվի եւ հողում առած մատերիանս սկզբունքների, որ ժամանակին իրեն Մինսկի խմբի համանախագահները պարտադրում էին բոլոր համաձայնեցված կետերի շուրջ, իբր պայմանագիրը ծSTORԱԳՐԵԼ։ Ալիևի այս հայտարությունը ի՞նչ է նշանակում, որ Նիկոլ Փաշյանի խաղացան օրակարգը կամ խաղացան տարածշրջանը, խաղացան խաչմերուկը, տարբեր ձևերով է Փաշյանը ահվանում իր այդ ծրագերը, տապալված է, թե սա նոր զիջումների հասնելու ինչ-որ նախեր կանքեր։ Դե երկուսը միասին, կարծում եմ, դա նշանակում է, որ այդպես Հայաստանի քթից բռնած պահել Ադրբեջանը չի գնա խաղաղության, ինչեվ շատ ավելին ձեռք չբերի որովհետեւ այսօր իր նաև ներքաղաքական ներ միջավայրում դաշտում Արցախը արդեն մարսել վերջացրել են։ Էնքան շատ բացր է հակահայկական դոզան եւ սպասելիքների դոզան ադրբեջանական հասարակության շրջանակներում։ Նկատի ունեմ նաեւ այդ արևմտյան ադրբեջանը եւ այլն, հա, որ Արցախով այլևս չեն բավարարվում եւ նա փաստորեն շարունակում է այսպես կողքից բռնած հայաստանի նոր զիջումների քաղաքականությունը ես կասեմ որ ուզում եմ հիշեցնել որ ժենևում 알են Սիմոնյանն է հայտարարել որ իբրև թե 16 կետը համաձայնեցված է 16 կետն էլ համաձայնեցված է մի կողմից ունենք այդպիսի հայտարարություն մյուս կողմից Փաշինյանը պատրաստականություն է հայտնում հենց հիմա այս ռոպեին стора գնել եւ մյուս կողմից Ալիևը ասում է այն ինչ որ դուք եք ասում որ չի стора գնելու ինչեւ ինչեւ ըստեղյալի իր առաջադրած պահանջները տանկի չկոչվեն, ճամանատրությամ փոփոխում, բանակի կազմականդում եւ այլն այնքան ինչ որ առաջարկում է եւ ինչի մասին որ մեր հանդրությունը քաջատեղյակ է Եվ դրան գումարած հատկապես ես ուզում եմ ուշադրություն հրավիրել վերջին օրերին, վերջին շաբաթներին, վերջին շաբաթների 10-10 տաս, նորվա ընթացքում ակտիվ նախապատրաստական աշխատանքներ են տեղի ունենում դիվանագիտական, նախապատրաստական եւ քարոզչատ տեղեկատվական նախապատրաստական աշխատանքներ են ընթանում Ադրբեջանում։ Օրինակ հաջող սկսել են խոսել հայկական ռևանշիզմի մասին։ Ադրբեջան։ Հաճախ սկսում են, սկսել են խոսել այն մասին, որ արևմուտքը Հայաստանին զինում է եւ պատրաստում է պրովոկացիաների ընդդեմ Ադրբեջանի։ Կսել են խոսել հરાդաթարի ռեժիմի խախտումների մասին։ Վերջին շփաթվանցակում երկու անգամ էլ էսսի խոսույթ թույլ տրվեց։ Կրկին նորից շاؤنակվում է արևմտյան Ադրբեջանի թեզի թեզը։ Ահա եւ Այս ամենը երբ որ մենք տեսնում ենք, սա նշանակում է, որ իրենք ինչ-որ մի միջազգային հանրության առաջ տարբեր պետությունների առաջ նախապատրաստում են ագրեսիայի լեգիտիմությունը, այսպես ասենք, ագրեսիայի լեգիտիմությունը, ըն որում դա անում են բոլոր ուղություններով՝ եւ արևմտյան ուղությամբ, եւ հյուսիսային ուղությամբ, ռուսաստան ուղությամբ։ Էտ արդյունքը, որ մենք օրինակ տեսնում ենք միևնույն ժամանակ նույն հարցում ռուսաստանի եւ ադրբեջանի խոսույթների նշանակություն այն ինչը որ օրինակ վերաբերում է հայաստանի եւ արևմտյան երկրների միջև ռազմական ոլորտում գործակցությանը նույն բաներն են ասում օրինակ ասենք վերջերս բորտնիկովներ հայտարարել են չէ դաշնային ցարայության անվտանգության դաշնային ցարայության ռեկավալ բորտնիկովներ հայտարարել են այդ մասին որ նատոն ուզում անվդանկութ� է իր ռազմական ներկայությունը ապահովի այս տարածաշրջանում մաքի խաղապապ առաքելության անվան ներքո եւ գրեթե նույն բաները ասում են ադրբեջանցիները եւ միևնույն ժամանակ նաեւ ադրբեջանցիները այս իրենց ագրեսիվ գործելակերպի հրետորաբանությունը հաղորդացում են նաեւ արևմուտքին վերջերս ՆԱՏՕ-ի պատվիրակությունն ել ավ վակուեր այցելել եւ նույն է ամեն ինչ է, նույն է մեղադրանքները Հայաստանի հետ կապված այսպես ով մենք տեսնում ենք եւ նույն ժամանակ որ Շահ Ադրբեջանը նախապատրաստական աշխատանքներ դրան գումարած նախապատրաստական աշխատանքներ է տանում դիվանագիտական ու հաղորդակցական ճաշտում եւ դրան գումարած նաեւ ռազմական զինամթերքի ձերբերումը զորավարժությունները, այո, եւ նաեւ ռազմական համագործակցության այլ ոլորտի միջոցառումները, մասնավորապես ռազմարթյունաբերության վերաբերյալ, այսինքն մենք տեսնում ենք, ինչքան համակոգմանի աշխատանքներ են տանում։ Այսօր աշխարհակողական արճակական մեջ գտնվող կողմերի ուղղությամբ առանձին-առանձին իրենք աշխատում են եւ իրենց թեզերը, իրենց շահերը կարողանում են հաղորդակցել, կարողանում են կոմունիկացնել։ Իսկ դուք նոր որ ասում եք Մոսկվայում ԱՊՀ խորհրդում Նիկոլ Փաշինյանի մասնակցության եւ այլի մասին։ Հիշում եք, որ մեր խոսույթի մեջ, ներ, ներքին խոսույթի մեջ ավելի շատ տեղ գտավ հետանիվ քշելու հանգամանքը։ Կարծում եմ, դա պատահական չի, դրա մեջ ինչ-որ մեսիջ կա հետաշքիր բանկա ցույց տալու, որ ի՞նչ ի՞նչ հետանիվ քշելն է, ինձնից բանկ ախված չի։ Ենց, չիշ, հնջակ, Ա, ինձ ոչինչ չպահանջակա։ Այ, ինձ ինձ մեծ բաներ մի ակնկալեք։ Ես դերակատար չեմ, ես գործորդ չեմ։ Ես հեճանիվ եմ քշում։ Ու մինչ օրինակ Փաշինյանը հեճանիվ էր քշում օկտեմբերի 7-ին, չէ, օկտեմբերի 7-ին ու 8-ին, 7-ին ու 8-ին, մի խոսքով, հեճանիվ էր քշում, Ալիևը կարողացավ այնտեղ ԱՊՀ ռեկավարների այդ խորհրդում անցկացնել մի նախագիծը ըստ որի 2025 թվականի ԱՊՀ աշակութային մայրաքաղաքը դառնա Բերձորը։ Օկուպացված Բերձորը, օկուպացված Բերձորը մեր հայրենի Բերձորը կդառնա ադրբեջանական աշակութային մայրաքաղաք, այսպես ասած ԱՊՀ երկրների։ Հա, այն ամենը ինչ որ հիմա ինչ սпасել սրանից, ինչ սпасել սրանից, սրանից պետք է

Ես ուզում եմ ասել, նու այդ բարերը դեռևս չի օգտագործում, թող այնպես տպավորությունը չստացվի, որ իրեն հույսում ենք, բայց գիտեք, նա իրեն հաճոխ համեմատում է օրինակ համեմատում է իրեն Քրիստոսի հետ, համեմատում է Պապ Թակավորի հետ, աղճատելով թե Քրիստոսի, թե Պապ Թակավորի խոսքը կամ խեղաթյուրելով նրանց գործունեության վերաբերյալ տեղեկատվությունը, Եվ հիմա ես հավանական եմ համարում, որ ոչ որ ժամանակ, հետո մոջ ժամանակներում կամ գուցե, նա իրենք սկսի Նջդեհի հետ համեմատել։ Որովհետեւ այդ վճռական մենակի գաղափարը Նջդեհը, որ ասում է այդ մասին, նա լրիվ այլ համատեքստում էր ասում։ Նջդեհը որ առաջնահերթ պետք է հույսը դնել սեփական ուժերի վրա, այսինքն պատասխանատվության մասին էր խոսում, պատասխանատվության մասին էր խոսում այո բայց Փաշինյանի горцоղությունների արդյունքում նրա տապալված կառավարման արտաքին քաղաքականության արդյունքում մենք հայտնվել ենք այդպես անօքնական անզոր մենակի ղարքավիճակում վիճակում այսինքն մի կողմից խզել ենք վերացրել ենք դաշնակցային հարաբերությունները ռուսաստանի հետ եկեք բան չանենք էլ ով է մեղավորին չափով է մեղավոր հաստատ այն է որ չկա միևնույն ժամանակ չի մարել անգամ այս ցավալի զիջումներից հետո 12000 կիլոմետր քարակոսի տարածքը հանձնելուց հետո 150000 մարդուն փախստական դարձնելուց հետո էլ անգամ չի վերացել ագրեսիայի վտանգը եւ այդ վտանգի պարագայում որևէ խոշոր հզոր պետության հետ իրավապայմանագրային դաշտի դեսքով ի՞նչ ենք համագործակցության, ի՞նչ ենք հարաբերություններ, որ կարողանանք Թուրք-ադրբեջանական ագրեսիան բալանսավորել։ Այդ Թուրքիայի տանը հանդիպումները, Թուրքիայի հետ, թուրքական պաշտոնյաների հետ մեղրամիսը դա ոչինչ չի ասում։ Դա չի նշանակում, որ եթե վաղը Մյուսուռ Օստվազ մի արած աջադրբեջանի կողմից ագրեսիա տեղի ունեցավ, Թուրքերը այսպես ձերկները ցալածը նստելու են եւ կամել ջայնանալու են ադրբեջանցիների դրսի կան նման բան։ Իսկ ես մեծ է դա անձնական հարցերի կարգավորման հարթակեր է ինձ համար, պարոն Սողմենը։ Դուք եք ասում։ Դուք եք ասում։ Ենթադրում եմ։ Հա, ոչինչ չի կարելի ծածարել հաշվի առնելով, որ այս մարտուհի համար գերագույն արժեքը ոչ թե Հայաստանի հանրապետությունն է, ինչպես ինքն է ասում, այլ իշխանությունն է սեփական։ Այնպես որ առաջիկայում հետևենք իրադարձությունների զարգացմանը տեսնենք բայց լավատես լինելու հուսադրող որևէ հույսի նշուին ցավոք սրտի այս բանի չկա եւ արհավիրքին ընդառաջ այդ արհավիրքը սпарնալիկը հակակշռելու մեխանիզմ եւ սпарնալիկը հակակշռելու հնարավորություններ սա ոք սրտի չի մնացել իսկ մեր ազգային իմունիտետըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը Ինձ մտցնու ինչու չի չի կաղանում։ Այս դժգոհությունը իմի բերել։ Հարցը տարօղնակ է եւ բարդ է, իհարկե։ եւ ամենա սպասված հարցն է իհարկե։ Բոլորն էլ այդ հարցի պատասխանը ուզում են իմանալ։ Աճարներից մեկը նրանում է, որ Նիկոլ Փաշինյանը կարողանում է բոլորի համար ձեռնդ ու դառնալ ի հաշիվ հայ ժողովրդի շահերի։ ቦলোժ խաղացողների համար աշխարհակᱷաղակական ձեռնտու դառնալ, իհաշիվ հայ ժողովրդի շահերի եւ անդիմություննել, որթանական ասեմ թե արտախորթանական ասեմ առհասարակ քաղաքական միավորները։ Իրանք այդպես մտածում են։ Ես չեմ կարող ասել թե սխալ է այդպես մտածելը մտածում են, որ եթե կա կոնսենսուս Իրանզի Նիկոլ Փաշինյանի անձի, անձի վերաբերյալ, որ նա շարունակի իշխել, դա ապա մոտիվացնում է, դեմոտիվացնում է։ Սա պատաս այդ ինչներից նի մեկն է, բայց միակը չէ։ Այսինքն աշխարհի մեծերը որոշել են, մենք ոչինչ չենք կարող փոխել, հա՞։ Հենց այդ այդ մտածողությունը ադ ադ եւ այդ գիտակցումը իմ կարծիքով ծավոք սրտի իմ կարծիքով եւ իմ կարծիքով եւ իմ ունեցած աղօրթակցության շփումների տպավորություններով ը միջդեռ իհարկարակ դրան պետք է հանձն առնել պետք է հանձն առնել որ այդ պահանջարկը չմնալու պահանջարկը մենք ներքի ներսից ներքևից գեներացնենք այսինքն և, ստեղծենք մի վիճակ ոչ աշխարը հասկանա, որ այլևս անհնար է Նիկոլ Փաշինյանի շարուն իշխանավորումը, իշխանավորումը Հայաստանում։ Սա այդ ինչուներից մեկը սա է։ Երկրորդը որ իշխանության բոլոր մարմինները, բոլոր պետական մարմինները, պետական մարմինները ուզուրբացված են, յուրացված են քաղաքական իշխանության կողմից, ինչը մեծ լճակներ է պայքարի տարբեր օջախները հังցնելու համար։ Պայքարի բոլոր օջախները, որտեղ նշանակալի այդպես փոքրիկ քրակներ են վառվում, այդպես հետևողական ձևով պետական ռեպրեսիվ մեխանիզմ հังցնում է։ Ահա երկրորդ պատճառը, ցույց է, այսպես։ Երրորդ պատճառը այն է, որ հաղորթակցության խոսույթի դաշտում հաղորդակցության դաշտում, թեզերի դաշտում ընդդիմությունը խորհրդարանական թե արտախորհրդարանական շարունակում է ապարտվել։ Ճիշտ է, այս հարցում էլ ռեսուրսները կարևոր նշանակություն ունեն, մեդիա ռեսուրսները, սոցցանցերը, հա ինչ հերոստաընկերություններ են կաբելային հերարցակվում, որոնք է, նկատման, են փակվել, էս ընթացքում մամուլի նկատմամբ ինչ ճնշումներ են գործել։ Այդ ամեն ինչը մենք տեսնում ենք, որ մենք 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 բռնապետություն ու մենք ապրում իրաքանցյան մեջ։ Մենք էս անգլերեն է դիտսի տերմին կա, չէ՞, spin dictatorship։ Տերմինը կա, այսպես ասած, խապել խապելապետություն։ Մեր գործընկերները այդպես են թարգմանել այդ բառը, որ իրաքանում բռնապետություն է, բայց այդպես ժողովրդավարության ինչ-որ բանտիկներով խողարկված, հա՞։ Ես այդ Պարագայում ներհանրության մի հատվածին շարունակում են, շարունակում են հրամցնել, մատուցել իրենց համար նպաստավոր թեզեր, որ իսկապես մենք ոչինչ չենք կարողանալ աշխարհը ոնց ուզում է, մենք այնպես պետք է կարողանանք անել, կար, որ մենք իբրև թե ժողովրդավարություն ենք, եւ այլն, հա։ Այս դաշտում ցavոք սրտի եւս ոչ օրը սպարտություն է պարտություն են կրում, քիչ դեպքերում ենք որ կարողան ենք փոքր-փոքր հաջողություններ արցանագրել։ Իսկ ինֆորմացիոն դաշտի նախապատրաստումը տևական ժամանակ է պահանջում։ Ինքը տևական ժամանակ է պահանջում, որբեզի երբ որ իրադարձությունները հասունանան, այդ իշխանապողոցյան կլինի դա անդրությունների տեսքով թե փողոցի տեսքով, հանրությունը դրան ավելի ու ավելի պատրաստ լինի իր ուղեգի մեջ, իր մտքի մեջ կոնե այդ որոշումը պատրաստ լինի, որ ինքը պետք է դուրս գա։ Եվ մյուս հանգամանքն էլ ոչ ցավոք բան չի ձևավորվում, այդպես էլ ծանրության կենտրոն չձևավորվեց։ Ամբիցիաներն էին շատ բարձր։ Ամբիցիաներն էին բարձր։ Կազմակերպչական, կազմակերպման ու որոշակյութական խնդիրներ նաև գոյություն ունեն։ Ա ի վերջո ցանրության կենտրոնը երբոր չի ձևավորվում, ոչ փոք յուրաքանչյուր ող որ թեկուս սրտով ցանկանում է պայքարել, չի մտնում պայքարի մեջ, ոչ թե մտածում է, որ ինքը մենակով չի կարող համակարքի դեմ պայքարել։ Երբ որ ձևավորվում է ցանրության կենտրոնը, բոլորն են շտապում գնալ դեպի այդ ցանրության կենտրոնը։ Բան Սոլոմոնյան երեք ազգային ժողովում ականատես եղանք ներիշխանական, հա, բուրըն հակամարտության կամ հակազդեցության КП падգամովորը Արգիշտի Քերամյանի հետ լեզվակրվի մեջ չմտել փոխադարձ վիրավորանքներ իշխանության ներկայացուցիչների կողմից ազգային ժողովի ինստիտուցիոնալ, հա, а կարևորագույն մեր կենտրոններից մեկում նման վարքագծից որի ժամանակ օնակար գյուտի քարամյան ասում է այ կոտղայի հարցովին ձենզանգել այն դեպքում երբ որ Նիկոլ Փաշինյանը ամենտեղ պատե անպատե հայտարարում է որ ինտ իշխանությունը ծերծ է կոռուպցիայից, բայց այդ հայտարություն արդեն որոշակիորեն շատ մարդկանց ընդհանրել է տվել, որ կոռուպցիոն ռիսկեր է բնակում։ Այս ամեն ինչը իշխանության ներսում, ասենք, գզվրտոց ասենք, հակամարտություններ ասենք, պաշտոնանկություններ, իրենց իսկ համ թիմակիցներին ուրեմն հեռացնելը, հիմա էլ արդարատատության նախարար չեն կարողանում գտնել Ինչ մասն են խոսում ներքին ճգնաժամ կա թե իրականում սա այլ հեճանիվ քշելու նման մի օրակարգ է։ Մի դժվար է հարցին միարժեք մի պատասխան տալը, բայց ես ուզում եմ հիշել խորթային պետական կայացման ժամանակները։ Սկզբում կոմունիստական կուսակցությունը ձերփազատվեց իր բոլոր քաղաքական հակառակորդներից, մրցակիցներից, բոլոր քաղաքական ուժերի գործունեությունը արգելեց բանտերն եթեсин անցան ընդհատակ եւ այլն որից հետո կոնֆլիկտը այնպեսի մի բան է որ միշտ պետք է լինի որից հետո կոնֆլիկտը ներթափանցեց կոմունիստական կուսակցության ներսը իշխանության համար պայքարը սկսեց ծավալվել ներսում այդ պայքարը եւ գաղափարական էր եւ կոնկրետ շահերի ու անձերի միջև մրցակցության մրցակցության տեսակույն էր Փաշյանի իշխանությունը եւս զերծ չ է այդ ամենից Ենթագիվ կան գաղափարականներ, այսինքն մարդիկ, որ այդպես գաղափարական, ես լավ իմաստով չեմ էլի դասում։ դա Ոնակ Դես... Թուրքիային նվիրվածությանը։ Հա, այն էլ է, այն էլի յո կան այդպես աշխարհակաղակացիներ, հա, այդպես, որ իրենց համար դա այդ գիծն է։ Եվ կան պատեհապաշտներ, ասենք, զուտ իրենց շահերի համար, ասենք, որ ինչ դեմ վաղը ազգային պահպանողական իշխանություն լինի, այս գողակները կանեն ազգային պահպանողական կդառնան, հետո կդառնան ասենք ուltraliberal, վաղը չեմիսորնել, ասենք սոցիալիստ եւ այլն։ Ա ուզում ասել, այս խնդիրները ընդ էլ կան, գոյություն ունեն, եւ դա էլ ինչ որ մի առումով բյուրոկրատիան նման բան է իրենց մեջ տեղ ու ունենում իշխանության համար պայքարը։ Իսկը Փաշինյանը կրկնում է կոմունիստների սխալները։ Ա. Ну չեն կարող ասել սխալները։ Բարքագիտ իշխանության համար, իշխանության համար պայքար է։ Իշխանության համար պայքար է՝ տարբեր թևերի մեջ։ Այդ պայքարը, քանի որ դրսում այս պահին բան չկա, իրենց անհանգստացնող հանգամանք չկա։ Հիմա իրենք դա որպես հնարավորությունների պատուհան է, յուրաքանչյուր դերակատար Փաշինյանական իշխանության մեջ յուրական շուրթ փայատեր իր ունեցած է իր իշխանությունը ամրապնդի։ Սա այդ ներքին գործընթացն է, իսկ որին արտաքին դրսևորումները մենք տեսնում ենք ինչքան ցավալի է։ Ցավալի է այն, որ իսկապես ուժային կարևոր կառույցը ներկայացնող մարտը իրեն կարող է ողել այդպես ինչ ասեմ, բերանը ծռրելով խոսել իրեն ողել ոնց որ կը պահեր իրեն ասենք փողոցում կարկեն հաղորդում է հիշեցի պարոն այդ, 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 Սողոմոնյան այդպիսի այդպիսի մեկը կամ նրան դիտողություն անողն էլ այդպես ինչ-որ արտիստիկ զեղումներով սա էստեղ նաև քառավարման որոշակի ճկնաժամի ցուցիչ էլ կա կադրային սովի կադրային սովի ցուցիչ կա որովհետև ոչ մի իրեն հարգող մասնագետ, պրոֆեսիոնալ մասնագետ չի մտնում այդ ամոթի տակ։ Ամոթը իսկապես Փաշինյանի ղեկավարության ներքո աշխատելը անապատվություն է։ Այդ համակարգը պետք է փոխվի ընդհանրապես, որ պրոֆեսիոնալ հետագից ունեցող մարդիկ կարողանան արժանավայելի ձևով գործանել, աշխատել։ Առանձին-առանձին մարդիկ, ովքեր որ կարող են պրոֆեսիոնալ լինել, իրենք արդյունավետ չեն այդ համագարկում։ իրենց չեն կարող արդյունավետ զսկալ։ Դրա համար այդ օրինակ, ասենք, արթարադատության աշտոնը մնացել է Արփի Դավոյանի կամ Ալեքսանդր Սիրունյանի, ասենք Հույսին է մնացել, հա, այդ կարևորագույն աշտոնը ով հետ է մարտիկ հաստանում են, որ ովքեր որ պրոֆեսիոնալ մարտկանց մասն է խոսքը եւ արժանապատիվ մարտկանց մասն է, ովքեր որ մտան այդ գործի տակ, իրենք որոպեզ որոշում դակող են լինելու։ իրենց ինչ հրաման ասելու են, անգամ ինչև անգամ համանահդրական դատարանի դատավորներն են գնացել դրա տակ մտել ապա ցույցը համանազատման կանոնակարգի հաստատումը ուրիշը հայաստանի հանրապետության համանդրությունը չի հակասում այնի այն դեպքում երբ ադրբեջանը օկուպացրել է չեմ խոսում արցախի հանրապետության մասին այլ հայաստանի հանրապետությունը միհսկա տարածք եւ դեռ հայտարարում է որ սա հայաստան չի սա armenian ադրբեջան է այ խոսենք այն համանազատման կանոնակարգի մասին պարոն սողոմոնյան խորհրդարանական ընդդիմությունը նախաձեռնել է հանրային լուսումներ դա դրանք տեղին են դալու վաղը 5 շաբտի։ Ինչ ակնկալիքներ ունեք այս արկածումերի մասով։ Արդյոք խորթանական ընդդիմությունը դեռևս լծակներ կամ հնարավորություն ունի հաո որոշակյալորեն դանդաղեցնել այս հայաստանակորցան պրոցեսը կամ ին, ինչ դրանից կաղենք քաղել։ Ու մենք այդ առնչությամբ, երբ որ համանդրական դատարանը այդ տխրահրճակ որոշումը ընդունեց, ամբողջությամբ քաղաքական վ]{որոշում էր դա դա չեր բխում համանդրական դատարանի առաքելությունից նրա գործառույթներից ու այդ քաղաքականապես թելադրված տխրահրչակ որոշումը անհեթեթ ձևակերպումներով երբոր ընդունեց մենք Հայաքվե նախաձեռնությունը հայտարություն տարածվեց հա դատապարտելով դա ՍԴ-ի կողմից հայտարության ընդունումը միևնույն ժամանակ կոչ անելով ընդհանուր առմամբ անկախ ամenchից ազգային ժողովին չնтуնել դա այդ կանոնակարգը չհաստատել այդ կանոնակարգը իսկ կոնկրետ խորթանական ընդդիմությունը հաստատվելու παραგან մոտալուտ զգալու παραգայում երբ որ այսինքն հասկանում են որ պետք է հաստատվի գնալ թերևս մի ծեցված չարչրկված բանավեճերի տեղի դարձած գործողության մանդատների վայր դնելու եւ այդ պիսով ապա լեգիտիմացնելու ես հասկանում եմ հասկանում եմ որ այդ մանդատների վայր դնելը համանդրական ճնշաժամ կարող է եւ չառաջացնել սա հասկանալի է այսինքն որքին ասենք ունենալ մեծ ամաստություն կամ այդ ցուցակներով ինչ որ մարդկանց սպրդել անդիմադիր падգամավորների ցուցակներով ինչ որ մարտ կան սպրդել ոչ մի բան երաշխավորված չի դասականում ենք բայց այդ ֆայլը կարող է ապալեգիտիմացնել ամբողջ աշխարհի արխիվ ամբողջ աշխարհի աչքի արխիվ կարող է ապալեգիտիմացնել որ մի ակուսակցական խորհրդարանն է հաստատում դա այդ իմաստով այդ իմաստով եւ եթե մենք դա ենք արդյունավետ համարում գոնե այս պարագայ միակ լծակը որ մնացել է այս պարագայում ըը օպա լսումների հետ կապված հայտարարությունը կարծում եմ այդքան արդյունավետ բան չէ հայտարարություն պետք է ընդունվի անկախության հర్చակագրի անժամանցելի բնույթի վերաբերյալ այսպես է են նախատեսված ուն ցանկալի կլիներ գոնե ավելի շատ հենց կանոնակարգի վերաբերյալ լիներ հայտարարությունը հենց կանոնակարգի վերաբերյալ հայտարարություն դատապարտման եւ նաեւ դրանից հետեւող խորտանական ընդդիմության քայլերի մասին։ Դեն ինչի մասին որ դուք ասացի։ Պարոն Սողոմոնյան, շնորհակալ եմ հետաքրքրել։ Ես էլ եմ շնորհակալ որ հրավիրել եք, Հակո ջան։ Իհեացնեմ ասուրվամեր, հյուրներ, Հայակ Վանախաձեռնության անդամ Միջազգայնագետ Մենուալ Սողոմոնյանը։ Ես Հայկ Ալոյանն եմ, դուք դիտում եք Հարապարակ TV-ին հաջողություն։